Ադրբեջանական զինուժի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում գտնվելուց ի վեր 3 արձանագրվեց հայկական կողմից առաջին զոհը։ Հիշեցնենք, օրեր առաջ Նիկոլ Փաշինյանը որպես հպարտության առիթ էր նշում, որ հայկական զինուժը չի դիմադրել ադրբեջանական զինվորականների Հայաստանի Հանրապետություն մուտ գործելուն և չի արձանագրվել նույնիսկ մեկ կրակոց։ Հետագայում այս դիմադրության բացակայությունը հանգեցրեց ադրբեջանցի զինվորների քանակի աճին, հայ գյուղացիների նկատմամբ ճնշումներին, իմացանք, որ սահմանի ամբողջ երկայնքով պարբերաբար ծեծկրտուք է տեղի ունենում հայ և ադրբեջանցի զինվորների միջև, իսկ 3 արդեն կրակ բացեցին և ունեցան զոհ։ Եվ ինչպես արձագանքեց Հայաստանի Հանրապետությունը այս ամենին կոչերով։ Նախ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն տարածեց և զգուշացրեց, որ Ադրբեջանի կողմից զենքի կիրառումը իրավունք է տալիս Հայաստանին քայլեր ձեռնարկել սեփական սուվերենությունն ու անվտանգությունը ապահովելու համար։ Հետագայում արտաքին գործերի նախարարը հանդիպում ունեցավ Հայաստանում հավատարմագրված հապկանդամ երկրների դեսպանների հետ և փորձեց հետագա էսկալացիայի մեղքը գցել ՀԱՊԿ-ի վրա, նշելով, որ միջազգային հանրության և հատկապես ՀԱՊԿ-ի կողմից համարժեք արձագանքի և գնահատականների բացակայությունը կարող է հանգեցնել հնարավոր էսկալացիայի։ Անվտանգության խորհրդի քարտուղարը իր հերթին հայտարարեց, որ ճգնաժամը լուծելու քաղաքական մեթոդները սպառվում են, կարող են ունենալ անկախատեսելի զարգացումներ և հնարավոր է Հայաստանը դիմի ՀԱՊԿ-ին 4-րդ հոդվածով, այսինքն ռազմական աջակցության խնդրանքով։ Իսկ Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող Արմեն Սարգսյանը ուշադրություն դատապարտեց Ադրբեջանի կողմից զենքի կիրառումը և կոչ արեց Հայաստանի համապատասխան մարմիններին քայլեր ձեռնարկել երկրի սուվերենությունն ու անվտանգությունը ապահովելու համար, իսկ միջազգային կառույցներին կոչ արեց գնահատական տալ Ադրբեջանի գործողություններին և անզիջում գտնվել նրա հանդեպ։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանի պետական մարմինները նույնիսկ Հայաստանի սուվերեն տարածքում Ադրբեջանի կողմից զենք կիրառելու պարագայում չձեռնարկեցին համապատասխան քայլեր Ադրբեջանին պատասխանելու համար։ Դրա փոխարեն պետական տարբեր պաշտոնյաներ խոսում են հնարավորությունների, հնարավոր զարգացումների, հնարավոր էսկալացիայի, ՀԱՊԿ-ին դիմելու հնարավորության մասին, այսինքն խոսում են հնարավորությունների մասին և չանում ոչ մի կոնկրետ քայլ։ Իսկ Ադրբեջանը ի դեպ չի ընդունում իր մեղավորությունը այս իրավիճակում և կարծես շատ բնական է, որ ադրբեջանցի զինվորները գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում և խնդիրը միայն այն է, որ նրանք զենք չեն կիրառել։ Դրան զուգահեռ տարբեր միջազգային հարթակներում Ադրբեջանը իբրև թե կառուցողականության մասին է խոսում և ասում, որ պատրաստ է Հայաստանի հետ խաղաղության պայմանագիր կնքել։ Աննա Կարապետյան, Հայացք վերլուծական կենտրոն, Արմեդիայի համար։